պեջը, իմ կյանքը ճշտերի մեջ է, իմը տողերի մեջ է, հետաքրքիր իր այդ տողերի վերջը, ինչ ա վերջը, կծո ա թթուանից չի անվերջը, թե տունը փող կա այսինքան վեճա, շելաչին ճապից ավելը մեզ պեջը, գնում եմ պեջը, դու կյա ապրեք շատ, լավա արեք շատ, չուշի մեջ կուշը ծխեցի ագերծա, թրեզվի մնալը նա տուրի պտեց Ենցա, ձևեր ես անում, լանի ազդեցա, պարզա թե ինչի ես լինում դավիցա, եթե չլ ես տարապիցա, որտև ես չէ իմ անում, կեզ իմա դու տակ ես, վախը չեմ անում, կեզ իշկտամ, կեզ ես էտ չէ իմ անում, ես կարող ահանգ է ու չեմ անում ես, մեր կինում տունի հանցատես, մեկա չես կարա համատես, սուր չէ փորձես ընթատես, նվեր թե պատիշ գտակես, ձևեր դակես, իմ համար թանգես, ընդանջապես, զերու չէ տարապես, կալված կարտես, ուզեն այդ այկես, ինքն նվիրի վարդերի պարտես, գիտես ենտա, ջոգել ես ետա, իմ սիրտը մեծա, բայց կացածս կետա, անունս վերուն էր կետա, իրան չէ սիրելու ինձանից պետա, կասի պետալին դերել եմ ոտս ու գնում եմ չգիտեմ ուր, ծամակա միջ սուհուր, ծարավ եմ ուսում եմ չուր, կոմասի մկեր են գալի ինձ յուր, ուտում եմ ինձ երբ մնում եմ լուր, բալ դու իմ աշխարհը տավել է շուր, ու մենակ դու ես որ գալիս ակ դուր,